օրինակ այսօր պոեզիայի երեկո են գնացել, մի հատ շատ տաղանդավոր աղջիկ անենց ատակեց, անենց էի հուզվել։ Ոայ։ Այս ցուրտ եղանակին կարելի է բռիկով ապուր ուտել, կարելի է դառնիկով ապուր ուտել, անշուրթով ապուր ուտել եւ վերջապես դխքալով ապուր։ Դխքալով ապուր ես գժում եմ դրան։ Ինձ թվում է դխքալ ինչ որ կարող ինչ որ բույս լինի կամ ինչ որ բան լինի։ Հա, կարելի է։ Ես կասկածում եմ երկու բառի վրա։ Արի, կլինի այս անգամ երկուսից մեկը ընտրենք, երկուսից մեկը։ Արի։ Դու աջը, ես ձախը։ Ես ընտրում եմ բռիկն ու դխքալը։ Ահա։ Ինչ է այդպես իրական, որ ինքը միշտ ասում է՝ արի սենց անենք, ու ինքը ասում է ոնց անենք, քո փոխարեն նույնպես ասում է, դու գրում ես։ Ես գնամ։ Բայց չնայած բան չի փոխվում, մեկ-մեկ է հալե որ հաշիվը, ասեմ ճիշտ պատասխանի դեպքում այս անգամ երկու միավոր եք վաստակելու։ Աո, այսինքն մեկը տարում է 3։ Այո։ Օ։